Արագ արձագանքում եւ միլիոնավոր դոլարների տրամադրում կորոնավիրուսի դեմ պայքարին։ Հայաստանում կորոնավիրուսի պատճառով առաջացած խնդիրներին աջակցելու նպատակով ազգային բարերար Սամվել Կարապետյանին եւ Կարապետյան ընտանիքին պատկանող Տաշիր բարեգործական հիմնադրամի միջոցով փոխանցվել է միլիոնավոր դրամներ։ Նախ 100 միլիոն դրամ, որից 50-ն ուղղվել էր Նորքի ինֆեկցիոն հիվանդանոցին, բժշկական անձնակազմի խրախուսման ու ժամանակակից սարքավորումներով վերազինման համար։ 50 միլիոն դրամ հատուկ հաշվեհամարին, համաճարակի հաղթահարմանն ուղղված կառավարության ձեռնարկած միջոցառումներն իրականացնելու համար։ 300 հազար դոլար շտապ բժշկական օգնության ծառայության աշխատակիցներին ֆինանսական աջակցություն ցուցաբերելու համար։ 100 հազար ամերիկյան դոլար կորոնավիրուսի դեմ պայքարի եւ Ռուսաստանի Դաշնությունից Հայաստանի Հանրապետության քաղաքացիների տարհանման համար։ Կորոնավիրուսի դեմ պայքարին ուղղված Կարապետյան ընտանիքի աջակցությունը այդքանով չի սահմանափակվել։ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության հետ համատեղ Հայաստանում գործող տարեցների խնամքի կենտրոններին, Էջմիածնի քաղաքապետարանին, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությանը տրամադրվել են համապատասխան ախտահանիչ միջոցներ եւ խնամքի պարագաներ։ Աջակցություն է տրամադրվել նաև գյուղական համայնքներին, սերմնացուի, պարարտանյութի ու անհրաժեշտ տեխնիկական միջոցների տեսքով։